Кристаллайն, համով ջուր, պատմական աղբյուրից։ Ուրեմն ուզում եմ երկու բառով պատասխանեմ այն նամակներին, զանգերին, գրառումներին, ձայնային հաղորդագրություններին, որոնք ինձ ուղվում են վերջի շրջանում։ Չնայած սրան արադարձել ենք, բայց մի փոքր ավելի շատ կմարամասնեմ։ Ուրեմն ինչը վերաբերվում է պաշտոն եւ այլն եւ այլն։ Ուրեմն էլի եմ ասում ձեզ, պաշտոն էլ առաջարկվել, էլի է բաներ առաջարկվել, այդ պաշտոններից էլ ենք հրաժարվել, այդ բաներից էլ ենք հրաժարվել, եւ ընդհանրապես ցանկություն չկա որևէ պաշտոն կամ ինչ-որ բան վերցնելու, որովհետև մեր նպատակները չեն համապատասխանում իշխանությանը։ Ես ուզում եմ մենք ականջներից բոլորս օղանենք եւ հանձինս այդ իշխանությունը օղանի, որ մեր գաղափարները չեն համապատասխանում։ 2018 թվականից սկսած, այո, մենք եղել ենք այս իշխանության կողքին, այս իշխանության ամեն ձևով փորձել ենք օգնենք եւ չենք փորձել, օգնել ենք։ Շատ հարցերում, երբ որ այս իշխանությունները լրջագույն խնդիրների առաջա կանգնած եղել, հեղափոխության պահապաններ թիմը իրանց մեջ կպահել է, ու ընդ էլ չկա տենց մեկը, որ հանկարծ փորձվի դա հերքի։ Ուրեմն նպատակները իշխանության այլ են, մենք լրիվ ուրիշ բան ենք պատկերացրել ու սпасել։ Սա ուզում եմ արձանագրենք։ Հետո ավելի մանրամասն կասեմ, որը որից հետո է եղել ու ինչա եղել։ Ուրեմն սա մեկ, ֆիքսենք։ Հաջորդը, ինչը վերաբերվում է լավ բաների ինչի-չի լուսաբան, ինչ լավ բաների մասին եք դուք խոսում։ Ուր այդ լավ բաները։ Այդ լավ բաների այն մասը, որը որ PR-ով ձեզ ներկայացվում է, ձեր աչքերին թոս փչելու համար է ներկայացվում։ Ես պետական ապարատում երկար ժամանակ աշխատելով ձեզ հիմա դա ասում եմ։ Սա ֆիքսեք ու հիշեք ինչ եմ ասում։ Ձեր աչքերին թոս են փչում։ Վաղը դուք դա բնականաբար հասկանում եք, ուղղակի ես շատ կուզեմ, որ ուշ չլինի եւ ամեն ինչ անելու ենք, որ ուշ չլինի, որպեսզի բոլորս դա հասկանանք։ Եվ հաջորդը, ամենակարևորը, ուրեմն լսեք, իշխանության մեջ ծվարած 22-23 հլեն մի օկունը հարց է Սորոսի բջի տղեկ, ովքեր որ հիմա գնացել են պաշտոն էս բաղեցնում, այ օտեր երկրյա շպիոններ, այ ագենտներ, ուրեմն հատ-հատ բոլորի տանադառնալու եմ, լսում եք ինչ եմ ասում, Սորոսի բջի տղեկ, չփորձեք էս երկիրը կազմակերպեք, չփորձվեք ժողովրդի մեջ հայրենիքի հանդեպ սերը փչացնեք, ձեր այդ գաղափարները, այդ գլոբալիստական այդ ինչը որ եկել եք, ինչի համար որ եկել եք, ու հիմա շարած տներ եք առնում ստե Սորոսից ստացած փողերով, հաթը դնելու եմ դեմներդ։ Սորոսի բջի տղեկ, ձեզ եմ ասում, հիշեք էսի։ Այսքանը, առաջիկայում կանադառնանք բոլոր խնդիրներին ավելի մանրամասն։ Լավ մնացեք ժողովուրդ ջան, այն մնացածն ինչ ասցի, լավ հիշեք։ Ուշադիր լսեք ձեզ ինչ եմ ասում։ Հաթ-հաթ հայտնաբերվելու եք, հաթ-հաթ ներկայացվելու եք հանրությանը, ինչ եք առել, ոնց եք առել, ինչի համար եք առել, ինչի դիմաց ինչ եք ստացել։ Ու ինչ հանցագործություններ եք արել այս երկրի նկատմամբ։ Հաթ-հաթ ներկայացնելու ենք։ Սպասեք շուտով ամեն ինչին, հաթ-հաթ կանադառնանք։ Համբերություն։